Աստված օրհնի մեզ բոլորիս։ Այս հերթական կարգ քարոզները հիշեցնում եմ մեր ավանդական եկեղեցու ընթացակարգը։ Մի ժամանակ փոքր եմ եղել, բայց հիշում եմ, որ sense հերթով քարոզիչները քարոզում են, եղբայրները հերթով խոսք են խոսում։ Լավ, նոր մի հատ անեկդոտ հիշեցի, պատմում դրանից սկսենք։ Ջանց սեղից պատմվել է, որ ասում է մի տղա տանը քնած ալում առավոտը, քնից չի ուզում արթնանա, մայրը արթնացնում է, տղա ջան, հելի, խի հելի, բան ասում է, հելի գնա պաշտամունք, չէ, չեմ ուզում հելեմ, այ տղա ջան, հելի գնա, որ շատ ամուսում, ասում է, ինձ պատճառներ ասա, երկու պատճառ ասա, խիպտի հելեմ, ասում է, նախ դու երկար ժամանակ հոգևոր ես, Աստված քեզ է սպասում, երկրորդն էլ դու այդ եկեղեցու հովիվն ես վերջապես, էլի գնա ժողովուրդը քեզ են սպասում։ Հիմա շատերը սեղ որ նայում եմ իրանց տեղում պետքա լինեին, Աստված իրանց սպասում, իրանք լավ ծառայությունների մեջ են ու ստեղ իրանց ծառայությունը իրանց էր սպասում, բայց ցավոք սրտի իրանք նախընտրել են կարող է քոնը չեն նախընտրել, ուրիշ գործեր են նախընտրել, բայց իրանց տեղը դատար կա ափսոս։ Լավ։ Ուրեմն սկսեմ Սողոմոն թագավորի ժամանակաշրջանից, որ ժամանակ կար Սողոմոն թագավորը մի մեծ Աստծո համար տաճար կառուցեց, ու որը մինչև հիմա պատվում է շատ գեղեցիկ, շատ փառահեղ, հիասքանչ տաճար էր, հերվից աշկ ծակող եւ այլն, բայց հետո ժամանակ եկավ, որ բաբելոնացիք եկան, այդ տաճարի մեջ եղածը հավաքեցին, տարան իրանց երկիր, հետո թե բաբելոնացիք, թե տարբեր ազգեր եկան, տաճարի մեջի ոսկիները, պատերի վրա ահագին ոսկիներ ու արծաթներ ու թանկարժեք նյութեր կային։ Բոլորը հավաքեցին, այդ հավաքելու համար քանդեցին, տաճարը լրիվ հիմնահատակ քանդեցին, հետո ժամանակ եղավ, որ Հովսեփ-Դեկյան Հեսուն, հա, եւ Զորաբաբելը Սաղաթելյան նորից Աստծուց ոգեշնչված վերականգնեցին այդ տաճարը, բայց շատ լավ վերականգնեցին, բայց այն առաջի տաճարի փառքը, առաջի տաճարի փառահեղությունը չկար։ Բայց հետագայում հիշում ենք, որ Հիսուս Քրիստոսը մեզ առաջնորդեց արդեն երկիր գալով, խաչվելով, հարություն առնելով, մեզ առաջնորդեց մի նոր ուխտի մեջ, որի արդյունքում արդեն 5 կտակարան ժամանակաշրջանի տեղի ունեցածը մեզ համար դարձավ խորհուրդ մեր կյանքի համար։ Իսկ նոր կտակարանում ինչ որ կար վերաբերվում է արդեն մեր ներքին մարդու նորոգությանը, մեր ներքնաշխարհին, մեր հոգևոր կյանքի ընթացքին, մեր ներսում գտնվող Աստծո տաճարին։ Հիմա եկեք տեսենք Պողոս Սարաքյալը ինչ է ասում այդ Աստծո տաճարի մասին, որը 5 կտակարանում ֆիզիկական ինչ որ շինություն էր, իսկ նոր կտակարանում ուրեմն առաջի Կորինթացիներին ուղղված նամակներում, երկու նամակներից էլ կկարդամ, առաջին Կորինթացիներին ուղղված թղթի 3-րդ գլխում 15 համարում ասում է. «Չգիտեք, որ դուք Աստծո տաճար եք եւ Աստծո հոգին ձեր մեջ է բնակվում։ Եթե մեկը Աստծո տաճարն ապականի, Աստված էլ նրան պիտի ապականի, որովհետեւ սուրբ է Աստծո տաճարը, որը դուք եք»։ Երկրորդ Կորինթացիներին ուղղված 6-րդ գլխում 15-16-17 խոսքերը ասում է. «Անհավատներին լծակից մի եղեք, որովհետև ինչ կապ ունի արդարությունը անօրենության հետ, ինչ հարաբերություն կա լույսի եւ խավարի մեջ, ինչ միաբանություն ունի Քրիստոսը Բելիարի հետ, կամ ինչ առնչություն ունի հավատացյալը անհավատի հետ, կամ ինչ նմանություն ունի Աստծո տաճարը մեհյանների հետ, արդար եւ կենթանի Աստծո տաճար եք դուք, ինչպես Աստված ասաց»։ Ուր անցած անգամներում, որ ես խոսացել եմ, հիմնականում քիչ եմ կարդացել, այս անգամ հակառակ ծայրահեղության մեջ եմ գնում, շատ կկարդամ։ Ուզում եմ Անգեի մարգարեությունից կարդամ։ Երևի ամբողջ մարգարեությունը կարդամ։ Ամբողջ գիրքը։ Դե ժամանակը, հա, հույս ունեմ հասցնեմ։ Ուրեմն հենց առաջի գլխից սկսեմ կարդալ։ Դարեհ թագավորի 2-րդ տարում 6-րդ ամսվա առաջի օրը
Աստծո խոսքը անգե մարգարեի միջոցով եղավ Հուդայի իշխանին Սաղաթելյան Զորաբաբելին ու մեծ քահանա Հովսեփդեկյան Հեսուին ասելով Զորքերի Տերը խոսում է, ու այսպես է ասում. այս ժողովուրդը ասում է, թե դեռ ժամանակը չի հասել Աստծո տունը վերականգնելու։ Այն ժամանակ Աստծո տունը հասկանալի է, մեր ներքին տաճարը։ Այն ժամանակ մարգարեի միջոցով Աստծո խոսքը եղավ ասելով. արդյոք ժամանակն է, որ դուք ձեր սիրուն ձեղունազարդ տների մեջ բնակվեք, իսկ այս տունը ավերակ մնա։ Աստված այսպես է ասում. Ձեր ճամփաների մասին մտածեցիք, շատ ցանեցիք, բայց քիչ հնձեցիք, կերակ, բայց չկշտացաք, խմեցիք, բայց ձեր ծարավները չհագեցավ, հագնվեցիք, բայց չտաքացաք, ու վարձքով աշխատողը ծակսակի համար է վաստակում։ Հաճախ մեր կյանքում նկատում ենք, զգում ես, որ ինչ-որ օրհնություն չկա, ապրում ես, աշխատում ես, բայց այն արդյունքը չի հասնում, ինչի որ ակնկալում էիր։ Գալիս ես եկեղեցի, քարոզները լսում ես, բայց ինչ որ չես կարում ընկալես, հագենաս։ Ինչն է պատճառը։ Աստված հենց այդ մեր առօրյա հիմիկվա կյանքից իրավիճակներ է ներկայացնում։ Զորքերի Տերը այսպես է ասում. ձեր ճամփաների մասին մտածեցեք, լեռը ելեք, փայտ բերեք ու Աստծո տունը շինեցեք, եւ նրան պետքա հաճեմ ու պիտի փառավորվեմ։ Շատին սպասեցիք, բայց քիչ է եկավ։ Երբ ձեր տները բերեցիք, նրանց վրա ես փչեցի։ Ինչի համար ասում է Զորած Տերը։ Իմ տան համար, որ ավերակ է։ Մինչ ձեզանից ամեն մեկը իր տնով է զբաղված, իր ֆիզիկական, նյութական կյանքով է զբաղված։ Իսկ իմ տունը ձեր ներսում, քո ներսում ավերակ է։ Դրա համար երկինքը ձեզ իր ցողը զլանում է, երկիրն էլ իր պտուղը չի տալիս։ Ես երկրի վրա ու լեռների վրա, ցորենի վրա ու գինիի վրա, յուղի վրա, գետնի բարիքների վրա, մարդկանց վրա ու անասունների վրա, ձեռքերի բոլոր վաստակի վրա երաշտ բերեցի։ Այն ժամանակ Սաղաթելյան Զորաբաբելը մեծ քահանա Հովսեփդեկյան Հեսուն եւ ամբողջ ժողովուրդը հնազանդվեցին իրենց Տեր Աստծո ձայնին ու անգե մարգարեի խոսքերին, ինչպես իրենց Տեր Աստվածը նրան ուղարկել էր, ու ժողովուրդը Տիրոջ երեսից վախեցավ։ Տերոջ դեսպանը անգեն Տիրոջ ասած պատգամները ժողովրդին հաղորդեց ու ասաց. Ես ձեզ հետ եմ ասում է Տերը։ Երբ որ մարդը սկսում է արդեն մտածել Աստծո խոսքի մասին, Աստծո գործի մասին, իր ներսի տաճարի մասին, թե իրոք ինչ որ բան քանդված է, ինչ որ բան ավերակ է, ես ինչ պետք է անեմ։ Երբ որ սկսում ես մտածել ու քո մեջ որոշում ես, որ ժամանակն է վերականգնելու, Աստված ասում է, մի անգամից խոսք է տալիս. Ես ձեզ հետ եմ ասում է Տերը։ Աստված Զորաբաբելի, քահանա Հեսուի եւ ամբողջ ժողովրդի հոգին արթնացրեց, որոնք գնացին եւ իրենց Աստծո տան մեջ աշխատեցին։ Յոթերորդ ամսվա 21-րդը արդեն երկրորդ գլուխը կարդամ արագ։ 21-րդ օրը անգե մարգարեի միջոցով Աստված ասաց. Հիմա Հուդայի իշխան Զորաբաբելին ու մեծ քահանա Հեսուին եւ ժողովրդին մնացորդին խոսա ու ասա. Ձեր մեջ ով է այս տունը իր նախկին փառավորությունով տեսել։ Հիմա այն ինչպես եք տեսնում։ Միթե սա հինի մոտ ոչինչ բան չի ձեր աչքերի առաջին։ Բայց արդ զորացիր, ով Զորաբաբել ասում է Տերը, եւ ով Հովսեփդեկյան Հեսու, մեծ քահանա, զորացիր, եւ դուք, ով երկրի բոլոր ժողովուրդը, զորացեք, ասում է Տերը, աշխատեցեք, քանի որ ես ձեզ հետ եմ։ Ինչպես ձեր Եգիպտոսից ելած ժամանակ ձեզ խոստացա, որ իմ հոգին ձեր մեջ կլինի, մի վախեցաք։ Հաճախ մենք մեր նախկին այն սկսնակ ժամանակվա հոգևոր կյանքի սկզբի մասին խոսում ենք, ասում ենք Պետրոսն էլ հիշեցրեց այդ խոսքը, որ ասում ենք առաջի սերը մարել, առաջի այն քաղցրությունը ուրիշեր են սկզբում, որ նոր ենք ապաշխարել այդ խանդավառությունը, ոգևորությունը, մեր աչքերի փայլը ուրիշ էր, մեր ավետարանելը, բան եւ այլն։ Իրոք առաջի տաճարի փառքը շատ մեծ էր, բայց հետո նայում ենք, ասում ենք, ախր հիմա ինչ որ քանդվել է, ինչ որ կորցրել ենք Աստծո ներկայությունը, ինչ որ այն չի,
դժգոհ ենք, բայց Աստված մի խոսք է ասում. դու նորից ետ դարձիր ու վերականգնիր, վերաշինիր իմ ներկայությունը, քո ներսում, քո ներսի Աստծո տաճարը նորից վերականգնիր։ Ու ասում է, այն առաջինը հիշում եք ինչ փառք ուներ։ Հիմա ոնց որ թե այդ չկա, էլի այդ հին փառքը, այդ հին փայլը։ Բայց հիմա ես ձեզ ասում եմ, հիմիկվանը ավելի փայլուն պետքա լինի, հիմիկվանը ավելի փառավոր պետքա լինի։ Աստծո խոսքը կարդացինք։ Որ մասը առանձնացնեմ։ Վերեք մի քիչ առաջ գնամ էլի։ Գնամ 15 համարից նորից կարդամ երկրորդ գլխի։ Ուրեմն հիմա այս օրերից առաջ եղածի վրա մտածեցեք, երբ դեռ Տիրոջ ճաճառի մեջ քար-քարի վրա դրված չէր։ Այն ժամանակ երբ մեկը 20 մեշոկ 20 պարկ ծորենի դեզի մոտ գնար, 10 պարկ կգտներ, ու երբ իր գինի ավազանի մոտ գնար, հնձանից 50 մար հանելու 20 մար էր գտնում։ Ձեզ ու ձեր ձեռքերի բոլոր գործը խորշահարությամբ եւ դալուկով ու կարկուտով զարկել էի։ Սակայն ինձ չդարձակ, ասում է Տերը։ Հիմա այս օրերից առաջ եղածի վրա մտածեցեք։ Տիրոջ տաճարի հիմնարկության օրից 9-րդ ամսվա 24-րդ օրից առաջ եղածի վրա մտածեցեք։ Հունտը տակավին ամբարի մեջ է, որդատունկն ու դզենին եւ նռնենին ու ցիթենին դեռ պտուղ չտվեցին, այս օրերից սկսած պիտի օրհնեմ։ Երբ որ դու սկսես քո ներսում Աստծո տաճարը վերականգնել, վերաշինել, Աստծո ներկայությունը փնտրել, գտնել, Աստված ասում է ընդամենը 24 օր առաջ հիշում եք ինչ վիճակ էր։ Հիմա ինչ վիճակա ձեզ մոտ, քանի որ սկսել ես քո ներսի տաճարը վերականգնել։ Ես հիմիկվանից սկսած պիտի օրհնեմ, խոստում է տալիս, մեծ խոստում, փառք Աստծուն։ Ես երկինքն ու երկիրը պիտի շարժեմ, թագավորությունների աթոռները տակնու վրա պիտի անեմ, ազգերին թագավորությունների զորությունը պիտի կորցնեմ։ Կառքը ու նրա հեծելները տակնու վրա պիտի անեմ, ձերն ու նրանց հեծելները պիտի ընկնեն, ով որ ձեր դիմաց կանգնի, պիտի ընկնի, պիտի ընկրկի։ Յուրաքանչյուրը իր եղբոր սուրով։ Այն օրը, ասում է Զորքերի Տերը, քեզ պիտի վերցնեմ, ով Զորաբաբել, իմ ծառա, քեզ կնիքի պես պիտի դնեմ, ով իմ ծառա, որ իմ տունը վերաշինել ես, վերականգնել ես, քանի որ քեզ ընտրել եմ, ասում է Զորքերի Տերը։ Աստված սպասում է մեր մի քայլին, որ մենք մեր ներսին ուշադրություն դարձնենք, թե ինչ վիճակ է մեր ներսում Աստծո տաճարը ու այդ տաճարը սկսենք վերականգնել։ Մաղաքիայի մարգարեությունից էլ մի քանի խոսք ընտրել էի, բայց կարծում եմ երևի ժամանակը քիչ է։ Ուզում եմ հիմա մենք մեր ներսում մի որոշում կայացնենք։ Նաև հիշեմ Սողոմոն թագավորի աղոթքը, երբ որ տաճարը կառուցել էր, մի բան էր ասում։ Ասում էր Տեր Աստված, ել չեմ կարդա, ասում էր Տեր Աստված, խնդրում եմ, որ քո տաճարի մեջ քո ներկայությունը լինի այնպես, որ երբ որ քո զավակները այս տաճարի մեջ աղոթեն, այս տաճարի մեջ քեզ աղոթեն, դու լսես նրանց։ Երբ որ մեղ գործեն, քեզ քո ներկայությունը կորցնեն, ինչ որ բան ավիրվի, գերության գնան, երբ որ մարդիկ նայեն այս տաճարի ներսում, այս տաճարի ուղությամբ նայեն քեզ ու դիմեն, դու նրանց ձայնը լսես։ Երբ որ գերության մեջ լինեն, այդ տաճարի ուղությամբ նայեն, աղոթք անեն քեզ, իրաց ձայնը բարձրացնեն, քեզ դիմեն, դու լսես։ Ու Աստված դրական պատասխան տվեց, իր փառքի ամպը լցրեց այդ վայրը այնպես, որ ոչ մեկ չէր կարողանում ոտքի վրա կանգնել։ Ու այդ խոստումով, այդ շարժումով Աստված հաստատեց, որ ընդունեց այդ աղոթքը, հաստատեց, որ դա այդպես կլինի։ Երբ որ դու քո ներսի տաճարում ինչ որ փլատակներ ունենաս, ինչ որ բաներ կորցնես, ու երբ որ սկսես այդ տաճարը վերականգնել, վերաշինել Աստծո խոսքով, աղոթքով, եկեղեցում եւ այլն, մենք գիտենք շատ քայլեր, այդ ժամանակ ու աղոթքով դիմես Աստծուն, Աստված քո ձայնը կլսի ու իր ներկայությամբ կլցվի քո ներսում։ Հիմա հրավիրելու եմ աղոթքի, որ մենք մի որոշում կայացնենք, որ սրան ովքեր որ իրանց ներսում զգում են, որ Աստծո ներկայությունը, Աստծո տաճարի մեջ ինչ որ բան կորցրել են, ինչ որ փլատակներ կա, ինչ որ քանդված բաներ կա, վերականգնելու, վերաշինելու։
որպեսզի Աստված այդ մեծ խոստումները տա։ Աղոթքի համար մի անգամ ինչքան հիշում եմ էլի ասել եմ, բայց էլի կասեմ։ Ես նկատել եմ, երբ որ շատ սրտանց աղոթք ես անում, այն քո կյանքի համար շատ սրտանց արված աղոթքին Աստված պատասխանում է իր պատկերացրածով, ոչ թե քո պատկերացրածով։ Դու երբ որ աղոթք ես անում, մտքիդ մեջ պատկերացնում ես պատասխանը, թե ես Տեր Աստված ջան ուզում եմ այս ձևով պատասխան լինի։ Աստված պատասխան է տալիս, պատասխանում է քո աղոթքին։ Պատասխանից հետո նկատում ես, որ դրա մեջ քո պատկերացրածը կար, բայց Աստված իր կողմից այնքան մեծ բոնուսներ ա տվել, որ լրիվ ուրիշ ձևով է պատասխանը եղել։ Իմ կյանքից կարող օրինակներ բերեմ։ Օրինակ աղոթք էի անում Տեր Աստված, խնդրում եմ ինձ ավտոմեքենա տաս։ Ավտոմեքենա տվեց։ Ասում է Տեր Աստված, ինձ ավտոմեքենա տաս, որ շատ փող չդնեմ դրա վրա։ Աստված ինձ ավտոմեքենա տվեց, որ համ փող չեմ դնում, համ անունն է լավը ֆիրմեն, համ վերջը լավ պարամետրերով լավ բաներ ունի։ Աղոթում էի Տեր Աստված ջան, մինչև ամուսնանալս։ Ասում էի Տեր Աստված, խնդրում եմ ինձ մի աղջիկ տաս, որ այս բաներին համապատասխանի։ Ասեմ 5 կետ էի դրել, կարող է չամուսնացած տղաներին օգտակար լինի։ Ասում էի Տեր Աստված, խնդրում եմ ինձ աղջիկ տաս, ինչ որ մեկին հանդիպեցնես, որ լինի եկեղեցու ծառայող, կայացած հոգևոր լինի, երաշտական տաղանդով, լինի հումորով, լինի խելացի, լինի գեղեցիկ, այդ 5 պայմաններն էի դրել։ Ու այդ դրանց համար աղոթում էի, որ Տեր Աստված էսով։ Աստված հանդիպեցրեց ինչ որ մեկին, որ ես հենց իր մեջ տեսա այդ կետերը, բայց հետո նկատեցի, որ Աստված իր կողմից բոնուսներ էլ ավելացրել։ Նաև շատ վարպետ երեխաներ դաստիարակող ան, նաև շատ վարպետ տան գումարը տնտեսող, ճիշտ ծախսող, նաև լիքը բաներ։ Նաև իր էփաս ճաշերը ես ոչ մի տեղ չեմ տեսել։ Ճիշտ է, զոքանչս մայրս շատ լավ են նեփում, բայց կնոջս էփածը իմ համար շատ ուրիշ է։ Հետո ասենք օրինակ ես աղոթում էի ամեն երեխայիս ունենալուց առաջ աղոթում էի Տեր Աստված ջան խնդրում եմ ինձ այս պարամետրերով երեխա տաս։ Աստված հետո տալիս էր այդ երեխային։ Ես նայում եմ, հա լրիվ կա այդ, բայց իր կողմից այնքան բոնուսներ ավելացրել, որ իրոք սրտանց աղոթք ես անում։ Դե իհարկե այդ աղոթքի հետևում էր նաև մի հատ լավ մեր լեզվով ասած կռուպնի նվիրատվություն։ Ու ես դրա հետ եմ կապում, բայց Աստված իմ աղոթքին պատասխանում է, բայց ես նայում եմ, ոնց որ թե կարծես թե իմ մտքի պատկերացրածը չի պատասխանը։ Նայում ես, տեսնում ես, որ դրա մեջ մի մասը քո պատկերացրածն է, մնացածը ավելի շատ Աստծո կողմից բոնուս է։ Հիմա ուզում եմ մենք բոլորս շատ սրտանց աղոթք անենք Աստծուն, որ մեր ներսի տաճարը վերականգնելուց հետո Աստված իր փառքով լցնի, իր գործը անի։ Աստված ասում է, որ երբ որ դու քո ներսի տաճարը վերականգնես, ես քեզ մեծ օրհնություններով կօրհնեմ։ Այն որ դու շատ աշխատում ես, բայց կարծես քսակը ծակ լիներ, այս կողմից մտնում էր ջպտ մյուս կողմից գնում էր ու չէր հասցնում ծախսեր գումարը, կամ դու քո ընտանիքում ինչ վերջը ամեն մեկս մի խնդիրներ ունենք, ամեն մեկս մի սպասում ունենք Աստծուց, ամեն մեկս լիքը կարիքների շարան ունենք։ Բայց Աստված ասում է ոչ թե կարիքների համար աղոթք արա, այլ դու աղոթք արա աշխատի քո ներսի տաճարը վերականգնելու։ Քո ներսի տաճարի փառքը չէ, ներսի տաճարը կառուցելու։ Մնացած փառքը արդեն իմ կողմից է, ես կլեսնեմ։ Իմ կողմից այնքան բոնուսներ կտամ, որ էլ ասելու չի։ Հիմա կանգնենք ոտքի ու խնդրում եմ, ով որ որոշում ունի, որոշեց իր մեջ, իր ներսում, որ իր ներսի տաճարի վրա պետքա աշխատի սրանից հետո, իր ձեռքերը բարձրացնի ու Աստծուն աղոթքանի Սուրբ Հոգուն դիմի, որ Սուրբ Հոգին մեր հետ միասին օգնի այդ գործը առաջ տանելու։ Ով որ չի որոշել, կարիք չկա ձեռքերը բարձրացնելու, բայց ովքեր որ որոշել են, թող միանան ու աղոթենք։